Խոզի սալի բաղադրությունը 100 գրամի համար։ Ընդհանուր ճարպերը 88-ից 92 գրամ է։ Սպիտակուցները 1 գրամից քիչ, գրեթե չկա, ածխաջրերը 0, ջուրը 5-ից 8 գրամ։ Կալորիականությունը 800-ից 820 կիլոկալորիա։ Խոզի սալը շատ հետաքրքիր է իր ճարպերի տեսակներով, համարվում է ամենաբալանսավորված, մոնոհագեցած, ճարպերը 45-ից 50% են, օլեաթթու, լավացնում են խոլեստերինին, ցուցանիշները ներին, նույն ճարպերը կան նաև ձիթապտղում, հագեցած ճարպերն են 35-ից 40%, էներգիա, հորմոնների արտադրություն և ուղեղի սնուցում։ Բազմահագեցած ճարպեր՝ օմեգա 6, մի քիչ էլ օմեգա 3, 10%։ Օրգանիզմին պետք է, բայց չափավոր։ Խոզի սալը միջին ճարպ է, ոչ շատ ծանր է, ոչ շատ բուսական։ Խոզի սալը ունի հիմնականում ճարպալույծ վիտամիններ A, D, E, K2, իհարկե K2-ը կարագում ավելի շատ է։ Բայց կան նաև հանքային աղեր, քիչ են, սելեն, ցինկ, ֆոսֆոր։ Խոզի սալի առավելությունները՝ շատ կայուն էներգիա է տալիս, մարսվում է հեշտ, չի բարձրացնում ինսուլինը, խիստ կառնիվորի դեպքում համարվում է լավագույն ճարպայինը կալորիականություններից մեկը, ունի մեջտեղում օլեանաթթու, սրտի համար օգտակար է։